Որպեսզի խոսենք անձի ներքին F ուժերից մեկի անձի ազգային ինքնության դերի մասին նրա զարգացման և ձևավորման գործընթացում, ուզում եմ մի քանի հայտնի մեծ կերպարների մասին խոսել, նրանց ճակատագրերը վերլուծել հոգեբանորեն և հասկանալ ինչպիսին էր նրանց վերաբերմունքը իրենց ազգային ինքնության նկատմամբ և հասկանալ, թե դա ինչպես է ազդել նրանց ճակատագրերի վրա, Բոլորիդ հայտնի հրեա կերպարներ Ալբերտ Էյնշտեյնը և երգիչ Բոբ Դիլանը, որոնց բոլորդ էլ ինձ թվում է և դեմքով եք ճանաչում և նրանց գործերին եք ծանոթ և շատերդ երևի սիրում եք Բոբ Դիլանի երգերը լսել և վստահ եմ, եթե գիտեք անգլերեն լեզուն կամ երաժշտությունը նրա ընկալում եք հոգով, դուք կտեսնեք այնտեղ և այն ինչի մասին կխոսենք հերթով, Էյնշտեյնի մասին ինչ գիտենք մենք գիտենք, որ նա ծնվել է Գերմանիայում, ապրել է Շվեյցարիայում և ԱՄՆ-ում, բայց եղել է ազգությամբ հրեա, բայց բախվել է իր կյանքի ընթացքում, հատկապես երիտասարդության շրջանում բախվել է հակասեմիստական, ակադեմիական մերժումների, նրան բավականին շատ հալածել են որպես հրեա, բայց նա երբեք չի թաքցրել իր հրեական ծագումը և անգամ նշել է, որ ես հպարտ եմ, որ պատկանում եմ հրեա ժողովրդին, նա ունի խոսքեր, որ իմ ժողովրդի ճակատագիրը սովորեցրեց ինձ պատասխանատվություն մարդկության հանդեպ, Այսինքն Էյնշտեյնը երբեք չի ուրացել իր ինքնությունը, ազգային պատկանելությունը և կարծում եմ, որ սա հիմք է հանդիսացել նրա ազատ ավելի ինքնակայացման, ինքնադրսևորման առումով և կարծում եմ, որ նա շատ ավելի ներդաշնակ է եղել ինքն իր հետ, իր գիտական փնտրտուքների և ինքնաիրացման ճանապարհին և իր ազգային ինքնությունը երբեք նրան չի խանգարել շարժվել առաջ և մենք հազվադեպ կտեսնենք նրա կենսագրության մեջ շերտեր, որտեղ նա դեպրեսիվ վիճակում է կամ ինչ-որ ընկճված է իր ազգային պատկանելության համար, իհարկե ունեցել է անձնական խնդիրներ, բայց ամեն դեպքում ես այսպես կարող եմ ասել, որ ազգային ինքնագիտակցության առումով նա շատ ավելի խաղաղ էր և ներդաշնակ ինքն իր հետ Ի տարբերություն Բոբ Դիլանի, որը ծնվել է ԱՄՆ-ում հրեական ընտանիքում, նա մանկությունից հաճախ զգացել է սոցիալական մեկուսացում և իր մշակութային արմատները իհարկե արտահայտել է, ներառել է իր երգարվեստում և խոսել է այն մասին, որ իր արմատները միշտ եղել են իր երաժշտության խորքում, բայց շատ հաճախ նա ընկճված է եղել և փորձել է թաքցնել իր արմատները, որպեսզի այսպես հալածանքների չենթարկվի և այլն, և դա պատճառ է դարձել նրա հոգեբանական ճգնաժամերի և փնտրտուքների և այսպես անհատական անձնային հոգեվիճակների խաթարման և նրա երգերից մեկում, օրինակ մենք տեսնում ենք նա ասում է մայրիկ հանիր այս ծանրությունը վրայիցս, այլևս չեմ կարող կրել այն, ամեն ինչ մտնում է աչքերիս առաջ, ես կարծես դռանն եմ թակում երկնքի, նա և փնտրում է ազատությունը և միևնույն ժամանակ ինչ-որ
այսպես ծանր բեռի տակ է արտահայտում իր հոգեվիճակը կամ մեկ այլ երգում ինչպիսի զգացում է լինել մենակ, առանց ուղղության, առանց տան, ինչպես քար, որ գլորվում է աշխարհում ոչ ոքի պետք չլինելով, հա։ Սա նրա դերերումներն էին իր ինքնությունից ազատվելու կամ այսպես հեռու մնալու, թաքցնելու ճանապարհին, բայց որը նա հաղթահարում է որոշակի հասունացման փուլում եւ նորից հայտնվում է ներդաշնակության մեջ։ Մեկ այլ կերպարային զույգի մասին կցանկանայի նաև խոսել, դա մեր հայերից է, որոնց մասին եւս համաշխարհային ճանաչում ունեցող հայեր են, որոնց մասին մի փոքր կենսագրական օրինակներով կարող եմ ասել, դա մեր շատ սիրելի այսպես ներդաշնակ պարծանք, հպարտություն Շառլ Ազնավուրն է, որին բոլորս շատ սիրում ենք եւ հայերը եւ համաշխարհային արվեստի այսպես գլուխգործոցներից է եւ սիրված գործիչներից է համաշխարհային մասշտաբով։ Նա ծնվել է Փարիզում հայկական գաղթական ընտանիքում, որը Եղեռնից մազապուրծ եղած ընտանիք է եղել եւ մանկության տարիներին ապրել է թե աղքատության, թե մարգինալացման, թե մշակութային ճնշման պայմաններում, բայց երբեք չի թաքցրել իր հայի ինքնությունը, հա, եւ փակ եւ բաց միջավայրում նա հպարտությամբ է խոսել իր ազգային ինքնության եւ պատկանելության մասին։ Նա ամենուր ասում էր ես հայ եմ եւ դա ինձ երբեք չի խանգարել հաջողել։ Եվ այս առումով նրա երգերի մեջ կարելի է գտնել նրա ինքնության արտահայտման բազմաթիվ այսպես նույնիսկ Եղեռնի ցավը արտահայտող հայ երգերի մեջ այդ ցավը մշտապես կարծես կարմիր գծով գնում է այդ ազգի հետ նույնականացման նրա ներքին կապը, հա, արտահայտվում է, ինչպես օրինակ մի երգում ինքը Ils sont tombés, եթե ճիշտ եմ կարդում, նրանք ընկան առանց աղաղակի, առանց ատելության, առանց զենքի, բայց ես հիշում եմ, որովհետև նրանց արյունը իմ մեջ է, սա ոչ միայն պատմական երգ է, այլև ինքնության հստակ ձևակերպում, հիշողություն որպես ինքնության մաս, հա, կամ Լա Բոհեմա երգի մեջ ես չեմ մոռացել իմ երեկոները, իմ աղքատությունը, իմ երազները, այդ օրերն ինձ ձևավորեցին։ Այստեղ ինքնությունը նա կառուցում է ոչ միայն ազգությամբ, այլև անցյալի փորձառությամբ, անցյալի արմատների նկատմամբ իր վերաբերմունքով։ Կամ Je m'ouvais déjà երգի մեջ ես ինձ արդեն տեսնում էի ուրիշ տեղ, ուրիշ բեմի վրա, բայց իրականությունը ինչ հիշեցրեց ով եմ ես։ Սա ինքնության եւ իրականության բախման մասին է, հա։ Դա մարդու կյանքում այսպես մշտական ներքին պատերազմներից է կարելի է ասել ով եմ ես, ուր եմ գնում եւ ինչ եմ ուզում։ Եվ Here ընկող երգը 3 ես 20 տարեկան էի, վատնում էի իմ ժամանակը, փախչում էի կյանքից, այսօր հասկանում եմ ով էի եւ ինչ կորցրեցի։ Դա այստեղ նրա երգարվեստի այն հատվածներն են, որոնք ես փորձեցի մի փոքր պեղել, դες ցույց տալու համար, որ մարդու ազգային ինքնությունը, ազգի հիշողությունը եւ պատմությունը որքան կարեւոր դեր են խաղում նրա ստեղծագործության արվեստի մեջ նաեւ։ Մեկ այլ կերպար Անդրեյ Աղասին, հա, ինքնություն որպես ուժի վերափոխման աղբյուր, այսպես կարելի է անվանել Անդրեյ Աղասու կյանքը, եթե մենք տեսնում ենք, վերլուծում ենք նրա կյանքը, նա ծնվել է ԱՄՆ-ում հայկական արմատներով ընտանիքում, երիտասարդ տարիներին պայքարել է ինքնության ճգնաժամի, ներքին հակասությունների եւ ճնշող սպասումների դեմ, բայց հասուն տարիքում ընդունել է իր ծագումը եւ ներքին պատմությունը։ Նա գրում է մոտավորապես այսպիսի մի իմաստ, երբ դադարեցի պայքարել ինքս իմ դեմ, սկսեցի իրականում ուժեղանալ։
Եվ մենք տեսնում ենք, որ նա վերապրել է եւ դեպրեսիաների ճանապարհ եւ կռիվ է տվել իր իսկ սպորտային կարիերայի մեջ, հա, ինքը իր իսկ տեսակի կայացման ճանապարհին եւ գուցեև ամաչել է իր հայ լինելուց կամ հայկական այսպես ծագումնաբանությունը ընդունելուց, բայց երբ դա ընդունել է, նա գտել է խաղաղություն, ներքին խաղաղություն եւ առաջընթաց։ Մեկ այլ օրինակ, որպեսզի շատ չհոգնեցնեմ, բայց էլի տիպիկ օրինակներ են, որոնց մասին ուզում եմ խոսել, դա Մարտին Լյութեր Կինգն է եւ Դեյվ Չապելն, երկուսն էլ սևամորթ, որոնք որ ծնվել են ԱՄՆ-ում եւ բայց ծագումով գիտենք, որ եղել են ավելի այսպես աֆրիկյան ցեղերից Ամերիկա տեղափոխված եւ երբեք ռասայական սեգրեգացիայի ամենակորճ շրջանում Մարտին Լյութեր Կինգը չի ամաչել իր ծագումից եւ երբեք մենք տեսնում ենք անգամ այն դաժան տարիներին բանտերում դեգերումների ժամանակ նա չի դադարում մեծատար մարդ լինելուց եւ հավատալուց, որ մի օր մարդկությունը կհասունանա այն մակարդակի, որ նա կհասկանա, որ կարևոր չէ, թե որ ազգի ներկայացուցիչ ես, որ ռասայի ներկայացուցիչ ես, կարևորը մարդ մնալն է։ Եվ սա նա իր իմաստուն մտքերից մեկը այսպես է արտահայտում, երազանք ունեն, որ մարդուն կգնահատեն ոչ մաշկի գույնով, այլ բանականությամբ, հա, նրա բանականության համար։ Եվ ի հակադրություն նրա Դեյվ Չապելն, որը եղել է արտիստ, հա, այսպես հումորիստ ԱՄՆ-ում, մշտապես սոցիալական լարվածության մեջ, ռասայական հակասությունների մշակութային ճնշման միջավայրում նա հաճախ նույնիսկ իր ինքնության վերաբերյալ հեգնանքով, սարկազմով է արտահայտել իր հումորային այսպես համարներում որպես պաշտպանական, հա, հումորը դիտելով որպես պաշտպանական ինչ-որ մի գործոն եւ դա դիտել է որպես ստրեսի, ցավի կարգավորման, վերափոխման միջոց, որովհետեւ եղել է ժամանակ, որ նա իրեն հալածել են իր տեսակի համար, հա, եւ իր համար դա եղել է ստրեսի գործոն եւ պայքար ինքնապաշտպանության մի ձև, բայց նա կարողացել է հաղթահարել, ընդունելով իր ինքնությունը եւ չվախենալով այդ մասին խոսել հումորով։ Եվ տեսնում ենք այս օրինակների միջոցով, որ ինքնությունը որպես անձի ներքին կարևոր գործոն մարդու համար ազատության գրավական են, եթե մարդը չի ամաչում եւ ընտրում է ինքն իր հետ ներդաշնակ լինելու ճանապարհը, հա, իսկ ինչ ասել է ազգային ինքնություն, հա, ինչով է դա արտահայտվում, որտեղ ենք մենք տեսնում ազգային ինքնության արմատները, ինչի մեջ է դա արտահայտվում։ Ես կարծում եմ յուրաքանչյուրս մեր մեջ ունենք այս հարցի պատասխանը մեր ձևով, բայց ես կցանկանամ, որ այդ մասին մենք խոսենք մի քիչ ավելի այսպես այլ, հա, ռակուրսով եւ փորձենք հասկանալ ինչն է մարդու ինքնության հոգեբանության առանցքը կազմում, հա, եւ նեյրոհոգեբանական իմաստով եւ հոգեբանական իմաստով։